Պետ անվտանգությունից մինչև դիվանագիտություն մի կյանքից ավելի։ Միջազգայնագետ Սուրեն Սարգսյանի հեղինակած գիրքն է բացառիկ մանրամասներ, հոր, դեսպան պետ անվտանգության գնդապետ, պրոֆեսիոնալ ջութակահար Արմեն Սարգսյանի կյանքից։ Ինչպես բացահայտվեց արաբական երկրներից մեկի հատուկ գործակալ Հայաստանում, ինչպես է հայ գնդապետը Վատիկանում սեփական նախաձեռնությամբ հանդիպում Հռոմի Պապի հետ եւ հայկական կոնյակ նվիրում, ինչպես կազմակերպվեց Մոնթե Մելքոնյանի գաղտնի տեղափոխությունը Հայաստան, Արմեն Սարգսյանի կյանքի այս եւ այլ դրվագներն են ամփոփված Նյումեգի հրապարակած գրքում։ Գրքում ներկայացված որևէ տեղեկություն եւ փաստ իրենից չեմ ստացել։ Կարծում եմ ինքը այդքան էլ հանրային մարդ չէ այդ առումով եւ առանձնապես ուրախ չէր լինի, որ իր կողմից իրականացված որոշ օպերացիաներ, որոնք իրականացվել են այն ժամանակ, որ ինքը հատուկ ծառայությունները մեր աշխատում, եւ կարծում եմ ուրախ չէր լինի, որպեսզի դրանք հրապարակվեն, ոչ թե որովհետեւ դա կլիներ ինչ-որ օրենքի խախտում կամ կլիներ ինչ-որ վնաս կհասցներ որոշակի մարդկանց կամ պետության, այլ ուղղակի շատ ավելի համեստ մարդ էր եւ կարծում չէր ցանկանա, որպեսզի այս ձևով գիրք հրապարակվել, բայց ես կարծում եմ, որ սա իմ պարտականությունն է նաև աշխարհին ներկայացնելու ունենալու, ինչ որ տեղի է ունեցել Հայաստանում եւ փոքր Հայաստանի հատուկ ծառայությունները ինչ լուրջ աշխատանք են իրականացրել եւ ինչ լուրջ գործողություններ են իրականացրել սովետական միության տարիներին։ Իհարկե սա կարող է մի քիչ անհավատալի թվալ, բայց օրինակ սովետական Հայաստանը շատ ակտիվ զբաղվում էր նաեւ աֆղանական ուղղությամբ, որը շատ կարևոր ուղղություն էր սովետական միության համար, արտաքին քաղաքականության համար, եւ սովետական Հայաստանի անվտանգությունը զբաղվում էր նաեւ Աֆղանստանում իրականացող հատուկ օպերացիաներով։ Գրքում ներառված տեղեկություններն ամենատարբեր աղբյուրներից են, առաջին ու երրորդ նախագահները եւս իրենց ներդրումն ունեցել են դրանք համալրելու գործում։ Տարայակից ընկերներից, որոշ բաներ արխիվներից, որոշ բաներ ընկերների եւ ծանոթների հուշերից, եւ հետաքրքիր է, որ գրքի ստեղծման ժամանակ, օրինակ, ինձ հետ կապ հաստատեց Հայաստանի առաջին նախագահ Տեր Պետրոսյանը եւ հրավիրեց իր առանձնատուն եւ որոշ դրվագներ պատմեց Մոնթե Մելքոնյանին Հայաստան տեղափոխելու մասին։ Ես այդ օպերացիայի մասին բնականաբար ճշտել էի տարբեր աղբյուրներից, բայց ինքն էլ իր կողմից շատ կարեւոր տեղեկություններ փոխանցեց, թե ինչպես ստացվեց այնպես, որ Մոնթե Մելքոնյանը տեղափոխվեց Հայաստան, եւ նա նույնիսկ մինչեւ Հայաստանի անկախացումն էր, սա հատուկ օպերացիա էր, որ ինձ հայրս էր իրականացրել, եւ այդ տեղեկությունները ինձ փոխանցեց նաեւ նախագահ Տեր Պետրոսյանը։ Շատ հարցեր ես ճշտեցի նաև երրորդ նախագահ Սերժ Սարգսյանից, որովհետև հորս գործունեության որոշ դրվագներն էլ հենց իր նախագահության կամ իր պաշտպանության նախարար եղած տարիներին էին, որոշ բաներ էլ իրենից ճշտեցի, այնպես որ բավականին հարստացավ ես առումով գիրքը տեղեկությունների տեսանկյունից։ Գրքի շնորհանդեսին հեղինակն ու հյուրերը նշեցին, որ հատկապես այս օրերին մի կյանքից ավելին կարող է շատերի համար դասագիրք լինել, թե ինչպես էին ամենահասարակ մարդիկ ոչ թե PR-ի, այլ պետության անվտանգության ապահովման համար ամենատարբեր ուղություններով ծավալում լրջագույն գործունեություն։ Սա չափազանց կարևոր հենց դաս կարող է լինել նաև այսօրվա մեր գործող անվտանգության համակարգի սպաների համար, հայրենասիրությունը, նվիրվածությունը, անմնացորդ նվիրվածությունը, եւ այն ինչ որ անում էին ոչ թե հանրության համար, ոչ թե PR-ի համար, այլ անում էին իրենց պետության համար, եւ նույնիսկ եթե ես գիրքը չլներ, մարդիկ ընդհանրապես չէին էլ իմանալու, թե ինչ է իրականում տեղի ունեցել։ Գիրքը հետաքրքիր է նրանով, որ հատուկ ծառայությունների մի աշխատակցի մասին է, որը ես սովետական իշխանության տարիներին է կատարել իր պարտքը եւ նորանկախ շրջանում, այսինքն իր մասնագիտական պարտականությունները կատարել է նաև պաշտպանության նախարարության հետ պաշտպանության համակարգի անվտանգությունը ապահովելով, նաև տարիներ անց դարձել է դեսպան եւ դեսպանի հանրային առաքելություն է կատարել։ Ես կարծում եմ, որ այս տիպի անձնավորությունների մասին մեր հանրությունը պետք է որ տեղյակ լինի, իմանա, եւ հավտկապես մեր դիվանագիտական կորպուսը պետք է որ ապրի նախաձախ խնդիր լինի այս հարցում, որովհետև բազմաթիվ դիվանագետներ հայրենանվեր աշխատանք են կատարում, բայց շատ հաճախ դա մնում է կադրից դուրս, դա մնում է ետնաբեմում, եւ մարդիկ տեղակ չեն, թե ինչ հերոսական աշխատանք է կատարվել արտաքին դիվանագիտության ասպարեզում։ Հատկապես այս օրերին, դուք շատ ճիշտ եք ասում, մեզ համար կարևորագույն խնդիրը արտաքին դիվանագիտության ասպարեզում գտնել եւ համախոհներ, եւ նվիրյալներ, եւ համատեղ աշխատանքով հասնել Ղարաբաղյան խնդրի կարգավորմանը։ Հզորագույն անձնավորություն են։ Առաջին իսկ օրվանից ընկծված
տարբերվում էր մյուս ուսանողներից։ Զարմանահրաշ մի անձնավորություն։ Եվ պատահական չէր, որ հետագայում ես նրա կնքահայրը դարա իրենց ամուսնությամբ։ Սիրելի Սուսան, շնորհակալ եմ քեզ, շնորհակալ եմ, որ ձեր համատեղ կյանքում դուք ունեցաք երեք հրաշալի երեխաներ և զարդարեցիր Արմենի ընտանիքը։ Արմենը համակ նվիրում էր իր ընկերների հանդեպ, պետականամետ վերին աստիճանի, հայրենասեր վերին աստիճանի։ Զարմանալի բան է, որ պետք է ասեմ, լսել եք Խորեմպալյան, Լուսինե Զաքարյան, այդ ժամանակ Խորեմպալյանը Աստալայի համար հաղորդումներ էր վարում այստեղից ձայնագրվում և Սիրիայում տարածում էին։ Արմենը եզակի այն ազնամորություններից էր, որ ինձ ասաց ընկերմելիքյան, խորինն ասեք, զգուշ լինի, տեսեք, ինչքան հայրենասիրություն, որ մարդ իրեն կարող է իր հետագա կարիերան անտեսելով գնար այդ քայլին։ Շնորհակալ եմ քեզ, Արմեն ջան, մենք միասին երգչախմբում ենք երգել, Չեգիջյանի երգչախմբում։ Միշտ երջանիկ եմ զգացել նրա հետ քայլելիս, զուսպ, չափավոր և խիզախ, զուսպ, չափավոր, խիզախ, դժվար է համատեղել է այս։ Շնորհակալ եմ քեզ, Արմեն ջան, որ դու զարդարեցիր մեր համալսարանը և դրանից հետո հայրենիքս, քո լինելիությամբ։ Արմեն Սարգսյանը ահա դիվանագիտական արևելագիտության ոլորտի ծառայողներից ու նվիրյալներից էր, ով իր գիտելիքները ի սպաս է դրել մեր պետականությանը դիվանագիտության ասպարեզում, լինելով դեսպան։ Սակայն Արմեն Սարգսյանը մեկ այլ արևել փակ ոլորտի մարդիկ էր, հետախուզության կամ հատուկ ծառայության, որը նույնպես սերտորեն առնչվում է արևելագիտության հետ, որովհետև տեղեկությունների ձեռք բերումը և հետո դրանց հավուր պատշաճի մշակումն ու պետականության օգտին ծառայեցնելը պահանջում է ունենալ արևելագիտական գիտելիք, մտածողություն և դա համադրել հատուկ ծառայությունների աշխատանքի սկզբունքների ու գործիքակազմի հետ։ Արմեն Սարգսյանը ծառայել է Պետանվտանգության կոմիտեի հետախուզական և հակահետախուզական մարմիններում, ծառայել է Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության պետական վարչությունում, եղել է Չինաստանում Հայաստանի ռազմական կցորդ, Միացյալ Նահանգներում Հայաստանի Հանրապետության պաշտպանության հարցերով կցորդ, ռազմական, ռազմածովային և ռազմաութային կցորդ, Հայաստանի Հանրապետության դեսպան Չինաստանում, Կորեայում, Վիետնամում, Սինգապուրում, Մոնղոլիայում, Բուլղարիայում։ Արմեն Սարգսյանը մահացել է 2022 թվականի ապրիլի 29-ին։ Զարուհի Դիլանյան, Արամ Միքայելյան, 168 ժամ։